Ես միակ մարդն եմ, այդի բոլորը գիտեն, դուք էլ գիտեք, միակ մարդկանցից մեկն եմ, որ նվիրված եմ թե քեզ, թե մեր պետությանը, թե հայ ազգին, թե բոլոր աշխարհի հայությանը։ Ես քեզ շատ եմ հարգում, սիրում, պարոն վարչապետ, բայց ստե մի բան կա, ոնց որ Սերժին էին սխալ մի բան զեկուցում, ճիշտը չէին զեկուցում, նույնը քեզ են անում այդ ձև։ Ու քո կողու բոլորի մեջը կադրեր կան, որ հանրապետականների քոչարյանականների հետ գիշեր ցերեկ առևտրի մեջ են, պարոն վարչապետ։ Լավ էլ ընկերություն են անում, լավ էլ ախպերություն են անում, ժողովրդի հետ էլ ոնց ուզում այդ ձև խաղում են։ Խելքներդ, գլոխներդ հավաքեք, պարոն վարչապետը, որ ձեզ դրել այն պաշտոնին, որ դուք զբաղված եք առևտրով, սրան հանում եք, նրան բերում եք։ Ինչքան հեղափոխական մարդիկ կան, պարոն վարչապետ, ԿՊ-յական, բոլորին հանում են ու բերում են սերժական ու քոչարյանական մարդիկ, բոլոր կառույցներում, զբաղվեք մարզպետներով, մարզպետարաններից է դաշնակ, ով ասես կան, պարոն վարչապետ, վարչական ղեկավարներին, որ թողում եք նորիցին հանրապետական գյուղապետերին, գալու են գլոխներդ լվացնեն, լավ իմացը, դրանք ամենաապաստի կենթանիներից մեկն են, որովհետև ով եկավ, ում հետ ասես աշխատել են, ում հետ ինչ ասես սովորել են, իրանք ամեն ինչի ձևը լավ գիտեն, գլխի վրա շպրտի կրիշից ընկնի կատվի նման ոտերի վրա են կանգնում, որովհետև դրանք ամեն ինչ գիտեն, կամ են բանը Ջրառատի գյուղապետը, խոշորացված համայնքի, Երանոսյան Լովայի աներձակն է, քրոջ տղեն է, հետով է բերավ դրան, դրեց ատե մթոն ԿՊ-յական, 100 տարի թալան չեն եղել, հիմա դարձել է ԿՊ-յական, ենոն է բան ասը, եկե ինձ են ասը, ու էտի փաստացի 100%-անոց բան, բան չմնաց Նիկոլի Թրաշովներին, հեսա հաշված օրերա մնացել, լսի արայք է աչալ, կապ չունի հետ, ոնց դարար ԿՊ-ն, չի հետաքրքրում դու ինչ ես դարը, խելքդ գլոխը հավաքի, այդ ճպլ, այդ Նիկոլական Թրաշովներին շատ քիչ է մնացել, նայի գլխի թրաշ չբերեն կարա, խելքդ գլոխը հավաքի, կապիկություն մի արեք, սաղդ մտակ կնգա նման, սաղդ էլ կնիկեք, կնգա նման գնացիք զաքսվա կարա, անունով դարել եք ԿՊ, տակից ուրիշ բաներ եք անում, ուրիշ բաներ եք խոսում, գիտե չի գալիս, հասնում մեզ, այո էտի մեր թիմի մեղավորությունը, որ մարդկանց երաշխավորում են, տասովկեք են տենում արանքտեղ, որ գալիս են, մեղանչում են, աղոթում են, մեկը քֆուրա ուտում, մեկը չգիտեմ կնգանա տալըմ, տալըմ ընդե, որ դառնա ԿՊ-յական, նորից է բազարը, նորից է առևտուրը, նորից անցնի նույն էլի առաջվա կյանքին, նույնը Շիրակի մարզում, ոչինչ բան էլ չի փոխվի, ինչքան հանրապետական կան, ինչքան հանրապետական կան, պարոն վարչապետ, հետաքրքրվեք, թե Շիրակի մարզում, դո բոլոր մարզերում էլ, նույն էդ հանրապետականները մնացել են, վարչական ղեկավար են, մեկը չգիտեմ ինչ պաշտոն են կրում, մանրից իրանք շատանում են, հետի դու կտենց աճը ցրեք, վաղը չեմ իսօր թռնելու են մեր շալակին, դրանք ամենաապաստի կենդանիներն են, նույնը որ էդ Վանաձորի կապիկները տես կապիկություն են անում, դեմ են էլ ավականիները, չգիտեմ ինչ են ուզում անեն, ձեր մոտ ոչինչ բան էլ չի ստացվի, գլոխներդ պատերին եք տվել, դեզ հանգիստ պահեք, կոչեց բոլոր իրավապահ մարմիններին, զբաղվեք բոլոր մարզերով, բոլոր համայնքներով, հատիկ առ հատիկ մտեք, տեսեք
ինչա կատարվում։ Մանկապարտեզներից հետ ծախել են, հողերից հետ, պետական բոլոր կառույցներն էլ ծախածա, ոչ մի բան էլ չկա։ Նստել եք կտե գիտեք բանը, պաշտոն են տալիս ձեզ, լսեք, խոս, ես ԿՊ-ի անդամ եմ, էդի բոլորը գիտեն, բոլորն էլ իսկ ճանաչում են։ Այո, մեր ԿՊ-ի ներսում էլ մարդիկ կան, որ պաշտոն են նստել, մոռացել են արդեն։ Թողել եք սաղդ պարոն վարչապետի հույսին, հա։ Այն մարդը սպիտակում է, դուք սաղորը մազերներդ ներկում եք, ժելե եք անում, չգիտեմ որը ռեստորանից է, ռեստորանը խելքներդ գլոխները թավակեք, ամեն մեկը ձեր մասով ձեր գործին եղեք, մեզ էլ վատամարդ մի սարքեք, դուք էլ բեսամ լավամարդ դարձեք։ Եթե պաշտոն են տվեք, գործ են տվեք ձեր գործի մասով, ցույց տվեք պետությանը ժողովրդին, մի նստեք ու մոռացեք, քաղաքներդ գլոխներդ հավաքեք։ Էլ եմ ասում, բոլոր մարզերում էլ կան, կամ այդ թալանչետ հանրապետականները ովքեր են, որ ժամը մեկ ուզում են մեկը վարչապետ դառնա, ժամը մեկ ուզում են գյուղապետ դառնա, քաղաքապետ դառնա, նույն արագածոտնի մարզում է այդ տիրում։ Ես ասում եմ, ոչ մեկը դեռ չեք կարանալու, Թալինի շրջանից յուղարակա ծավանից եմ ես։ Էդի լավ իմացեք, ԿՊ-ն հաղթելու է, ու ոչ մեկը չուզենա կանգարց, քտներդ խոտեք, պրոցիվ ետակ, պրոցիվ կետան կտենակ, ով ուզում ալնի։ Հաղթելու ենք ու կհաղթենք ձեզ։ Հերիք եղա, բոլ եղա, ձեզի տենց թողել ենք, թևավորվել եք, գիտեք բան եք, էլիս ենք, աշխարհի տերու տիրեկան եք, նախկինում դուք, ներկայում դուք ինչ ուզենաք անեք, գլոխներդ պատերին եք տվել, ոչ մեկը ձեզի իրավունք չվերապահեք, ինչ ուզենաք անեք, չեք կարանալու անեք։ Հերիք եղա, բոլ եղավ, էսի սաղ, մեր ներքին ու ներկա իշխանության մեջի այն մարդիկն են, ովքեր որ պաշտոն կրեցին, սուսիկ փուսիկ, այդ մեկ զակսվում եք այդ հների հետ, հենց դուք եք այդ միանց զակսվում, իրանք չեն գալում, է դուք էլ եք այդ հմ, հերիք եղա, բոլ եղավ, մաքուրդի մավակեք հեղափոխական, հեղափոխության են մասնակցած են, ժողովրդին անտեսել եք, սաղին դուրս եք շպրտում տակից։ Այո, պարոն վարչապետ, ես դիմում եմ ներկայացնել, որ քո հետ ուզում եմ հանդիպեմ, այո, ես շատ եմ ուզում, որ քո հետ հանդիպեմ, շատ բաներ կա, որ ես քեզ ներկայացնելու եմ փաստերով, բոլոր մարզերից ինչ ինֆորմացիա ասես ունեմ ու տիրապետում եմ բոլոր կառույցների ինֆորմացիաներին, թե ինչ են անում, ինչով են զբաղվում։ Քո դրած մեր ԿՊ-ի իշխանության մասին է խոսքը։ Ժողովուրդ ջան, պարոն վարչապետ, մենք ազգովի քո կողքին կանգնած ենք, եղբայր, այս Հայաստանի դարդ ու ցավը ես ոնց հասկանում եմ, ու մենք բոլորս ենք հասկանում, էդի մենակ ոնց որ դու ես կրում, էդի ոնց որ մենակ ամենահայրենասեր մարդը, մենակ դու ես, հայրենիքի մասին մենակ դու ես մտածում, իանք ոչ մի բան, իանք դրել են իանք սրպի տեղ, սրա հետ լավ են, սրա հետ վատամարդ չեն լինում, մենակ վատամարդ ոնց որ ես ու դու ենք լինում, պարոն վարչապետ, հրահանգ տվեք, թո բոլոր մարզերում, թո մարզպետարաններից հետ, այդ քաղաքապետարաններից, գյուղապետարաններից հետ, գյուղապետարանի աշխատողները կանգնում են բացայան, վարչապետին են քրվում, մարզպետարանի աշխատողները, քաղաքը, թևերից դուրս շպրտեք, հանեք, թող սիկտիրել են նետան, եթե բլի աշխատեն, պետության փողը ուտեն, նաթե պետության ղեկավարին քրվեն, չկա տենց մի բան, հանեք դուրս շպրտեք, թող էթան, էթան ում ուզում են կքրվեն, իշկանեն, էդ իրանց պրոբլեմնա, թասի բունեցեք մեջներդ, թասի բունեցեք ձեր վարչապետին, պետության ղեկավարին ատամներով պահեք, հերիք եղավ, թողը մեկ էդ շանթուլեքը կցելով ման են գալիս, դու գիտեք ես օրը քանի հոգու հետ եմ, լավամարդ, վատամարդ կռիվ, ես կոմ, մեն կոմ,
Այո, ինձ դուր չի գալիս, իմ մոտ իմ երկրի ղեկավարին քրվում են ու թույլ էլ չեմ տա, որ քրվեն։ Այո, եղել են քֆուր տալողներ, հետները կոնֆլիկտներ եմ ունեցել, ասել եմ, չփորձես մյուս անգամ քրվես։ Ու հենց էսի մեր թիմի մեղավորությունը, թավիշ եք խաղում, վախենում եք, դուք վախկոտ եք, արա, ձեզի պինկ պահեք, ձգեք։ Կարո՞ղ գիտեք ամեն ձեր հայի չէին են պուչ ուր երեխուն նման դի վարչա պետը գամյատել հացը ծամի դնի բերները տուտեք։ Մարդը երկրի մասին մտածի, տո երկրից դուրս մտածի, ամբողջայի ազգի մասին, ոնց որ ես մենակ ես մարդը, բա դուք ինչ եք, բա դուք ինչ եք, ինչի համար եք նստել մարս պետ, ինչի համար եք նստել գյուղապետ կամ քաղաքապետ։ Օրինակ ես, ժողովուրդ ջան, շատ եմ նախանձում Արմավիրի մարզի ղեկավարությանը, թե խոշորացված համայնքի մեծամորի ղեկավարին, հոկտեմբերյան քաղաքի, Արմավիր քաղաքի քաղաքապետին, Դավիթ Խուդայցյանին, բոլորին ես այդ սպայքին նախանձում եմ, ատամներով յան եմ պահում։ Երևի ամենամիակ թասիբով մարզերից մեկն է, որ մաքուր են, քպյական են, հեղափոխական մարդկանցով լսված են, ատամներով պահում են իրար, այդպես պետք է լինի, նախանձում եմ ես, կուզենա, որ իմ մարզում էլ լինի։ Ընդ է չգիտեմ, իշ կարակոսներա գնացի ապարան, ենի կապման նրա հետ, ենի կապման նրա հետ, ժողովուրդ ջան, ունենք իրավապահ մարմիներ, կուզի աղբերս լինի, ով ուզում է լինի, եթե մեղավոր են, կալանավոր են, ով ուզում է լինի, ով հանձագործա, տեղ չունի մեր երկրում, ով թալանչիա, էլի տեղ չունի մեր երկրում։ Հերիք եղավ, բոլ եղավ, զբաղվեք կոնկրետ մարզերով, հանեք այդ նախկին թալանչի, էլի գյուղապետերին, որ վարչական ղեկավարներ եք նշանակում, ինչի համար։ Այդ մտածում եք, իրանք բեսամ շատ ձեներ ու իրանք ոչի բան էլ չունեն, իրանք գիտես ինչ շատ ունեն, հողեր շատ ունեն, շինություններ շատ ունեն, այդ որ գալիս ձեզի խաբում են, արա ումից եք վախենում, այդ գյուղապետերին մտածում եք պրոցի վետ, հան ձեզի, Լյուբոյի գյուղապետի տունը մտեք, թևելը օլերը կլտենա միշկան, մեկ ձեռները դրեք կոկորտներին, էլի, գիտեք իշկան կերածուն են այս կոկորտներին ականն է, ոչ մեկն էլ իրավունք չունի պրոցի վետապետությանը, մանավատ այդ նախկին թալանչիները, գյուղապետերից հետ, այդ նախկին ավականիներից հետ, ոչ մեկն էլ այդ իրավունքը չունի։ Պարոն քաղաքապետեր, դուխները տեղը պահեք, ոչ մեկն էլ այդ իրավունքը չունեն, միջև թալին, էլ եմ ասում, հեսա թալինի ընտրությունները գգա կտենանք, այդ ովքեր որը տես վեր-վեր են թռնում, մտածում են, որ իրանք ամենակարողն են, ինչ ուզենալու են անեն, հերիք եղավ, թավիշը պրծավ, ես եմ զբաղվելու կոնկրետ հենց այդ հարցերով, կզբաղվեմ կտենակ, Լուբոյի հարցով զբաղվել եմ, որ հարցով էլ զբաղվել եմ, հասել եմ իա հասեյա տերին, էդի լավ իմացեք, չփորձեք ԿՊ-ին մեկը պրոցի վետա ձեզի դնեք բեսան ուժեղ հզոր տղուտեղ, դե հզոր տղեկը կտենակ որնա, պետության իշխանությանը կտենակ ով են, դուք թե մենք, եթե հայ ու թուրք եք խաղում, այդ իշխան Սաղաթելյանի նման են, կապիկի, լսի արա, խելքդ գլուխը թավաքի, հերիքը կապիկություն անես, այդ ժողովրդի խառնես, թե դու բեսամ ազդեցիկ մարդ ես, պրոստը գիտես ինչ, դու ազդեցիկ տղա չես տեսե, տղամարդ տղա, դու չես տեսե, գիտես եվ կտենաս ու կհասկնաս, երբ որ դու ինձ ռաստ գաս, հենց ատենց ես քեզ ասում եմ, երբ որ ճակատար ճակա, դու ինձ ռաստ գգաս, կզգաս, թկելու եմ ճակատիտ, արդեն դու չապերը տանցել ես, հերիքա, հերիք եղավ, բոլ եղավ,
չափերը տանցել ես արդեն։ Այդ ովքեր որ ասում են դավաճան Նիկոլ, դավաճան, դավաճանը դուք եք այս սալիկաներ։ Կոչես մեր բոլոր հեղափոխական ժողովրդին եմ ասում։ Այդ ձեր մեջ ինչ կա աշուտաշ, մեկը սրա հետ ունի, մեկը նրա հետ ունի, ինչի հետաքրքրում ունեք, թե չունեք։ Հանգիստ նստեք տեղներդ, սպայկա եղեք, ձիք եղեք, մեկը մեկի թիկունքին կանգնեք, ոչ թե իրար քցեք։ Մենք ենք Տերը մեր երկրի, կանգնելու ենք միասին, միասնական մեր երկրի ղեկավարի կողքին կանգնելու ենք, կառուցենք։ Ինչ չի հետաքրքրում։ Մարզպետնա, ԿՊԻ-ական, գյուղապետը, քաղաքապետը, ինչ չի հետաքրքրում։ Եթե մեկին կնկատեք, որ խաղեր է տալիս տակից, կապնվեք Պերամոյի մեջ, ինձ ծանուն ազգանունը տվեք, Հայաստանի որ գյուղից, քաղաքից, որ մարզպետարանից ուզում ա ինքը, անուն ազգանունը կտաք, ես կասեմ ինքը իշկանի։ Ու գլուխը պատին կտա, եթե հանգարց, թե իմ քայլականերին անտեսի, առևտրով զբաղվեց թալանչի հանրապետական քոչայանականների հետ։ Գլուխը պատին կտա, տվյալ ազնվորությունը, ով ուզում ա լինի, ինչ չի հետաքրքրում։ Վանեցյան Արթուր չխաղակ տակից, դեմից ախպերություն, ընկերություն անեք, տակից ուրիշ բան անեք, մաքուր կանգնեք մեր երկրի ղեկավարի կողքի, եթե չեք կանգնում, դիմումներդ գրեք, դուրս արեք։ Ու մենք ձեզ կստիպենք, ես զբաղվելու եմ կոնկրետ օբշի, Հայաստանի մասշտաբով եմ ասում, էներգայի իշխանության են մարդկանցով, ովքեր որ տակից խաղեր են տալի։ Ժողովրդյան, որ գյուղապետի, քաղաքապետի, մարզպետի վրով ինֆորմացիա ունեք, փաստերով, փաստացի ներկայացրեք ինձ, դուք կտեսնեք ես ինչ եմ անելու այդ տվյալ անձին։ Պետք է մենք թասիբ ունենանք, կանգնենք մեր երկրի, մեր ղեկավարի կողքին։ Վաղը չէ միսօր, լսում եք, դեմ ընտրություններ կա, ես չգիտեմ այդ հանրապետականներն ինչ են որոշել, բայց գլուխները պատերին են տվել։ Սպայկա է կլնում, որտեղ իմ քայլի թեկնածու կա, կանգնում է կողը, կանգնելու են բոլորով, գնալու են ընտրության են ամենավատ պահինել, կանգնելու ենք մեր թեկնածուի կողքին, ատամներով պահելու ենք, թողում եք տմեք սաղը հեռու, կանգնում եք կողից, նայում եք թե սրան ինչ պետք անե, բաբդի պրոյցի վեթան ինչքան բանգաբուտուր երկան, ով ուզում ա բանը, վարչական ղեկավարի բանը թեկնածություն ա դնում, ինչի համար պիտի դնեն, այդ իրավունքը չունեն, ու չունեն, չեն էլ ունենալու։ Ժողովուրդ ջան, էլ եմ ասում, դուք ով եղեք, ես կանգնած եմ մեր Արագածոտնի մարզի բոլոր ղեկավարների կողքին, մարզպետի կողքին, փող մարզպետի կողքին, ազգային ժողովի դեպուտատների կողքին, կառավարության բոլոր անդամների, տապարանում եք, որովհետև կապիկություն են անում, սարքել են, չգիտեմ բանը, փող մարզպետի բարեկամնա, սրա բարեկամնա, ոչ մեկի հետ դրա հետ շկապ ունի, ժողովուրդ դրա հետ շկապ ունի, ով հանցագործություն արե, ով մարդասպան է, պետքա դատվեն միջև դեր։ Բայց էլ եմ ասում, ոչ մեկ մեղավոր չի, ժողովուրդ ջան, ոչ մարզպետը, ոչ փող մարզպետը, ոչ էլ ազգային ժողովի դեպուտատ Մաթևոս Ասատրյանը, հերիք այդ տղեկի անունը տաք, հենց այդ տղեկը մաքուր,
կանգնած են մեր երկրի կողքին, մեր երկրի ղեկավարության կողքին։ Այդ հենց էս մեր մեղավորությունը, որ են հին քաղաքապետեր, գյուղապետեր, այդտենց մտածեն են տզերի նման, մտել են մեր արումները, խմում են ոնց ուզում են, այդտենց կարում են իրանց ճիշտը օգտագործեն, այդպես չի լինելու, ժողովուրդ ջան, սպայկա եղեք, կանգնելու ենք իրար կողքի։ Լտո մեկը փորձվի, մեր իշխանությանը վախացնի կամ էլ ասի բանը։ Մեկը ուզում է գորանդիս քֆուրտա վարչապետը դավաճանա, վարչապետեսը, կամ այդ Վանեցյան Արթուրը, լսի Արթուրչիկ, հերիք չի դու կապիկություն անես, յուպկեն հակնում ես, լսի քեզ ինչ եմ ասում, ես քեզ հենց են գլխից էլ ասել եմ, արա, խելքդ գլուխը թավակի, կապիկություն ես անում, արա, այդ կնիկ, դու կնիկ ես, դու չես կարա քաղաքապետ դառնաս, են դերասան Հայկոն որ կար քեզնի ավելի լավ տղայա, դու դրա դու կարաս դրա կնիկը դառնաս, ինքը քո մարդը, քաղաքապետ է, օրը մեկը ուզում է քաղաքապետ ու վարչապետ դառնաք, ղերդներդ գլոխները թավաքեք, կապիկություն չանեք, ժողովուրդ ջան, դուք էլ թասիբով կանգնեք մեկդ մեկիդ կողքին, ով ուզում ալնի, ակաշները քաշելու ենք հենց այտենց, թիմով, ազգով կանգնելու ենք մեր երկրի ղեկավարի կողքին, պարոն վարչապետ դուխով եղի, կողդ կանգնացենք, կանգնացենք նաև մեր պաշտպանության նախարարի Սուրեն Պապիկյանի կողքին, պարոն Պապիկյան, ամբողջ հայ ազգով քո կողքին կանգնացենք, եղբայր, կանգնացենք նաև մեր ազգային ժողովի դեպուտատների, նաև կանգնացենք մեր ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի կողքին, պարոն Սիմոնյան դուխով, Արարատ Միրզոյան դուխով, կանգնացենք ձեր բոլորի կողքին, դուխով եղեք ժողովուրդ ջան, լավ եղեք, եթե մի հարց, եթե մեկը կուզենա, ձեր հետ հարց ունենա, խնդիր ունենա, այս նախկիններից, ինչ որ ուզենա մեկիդ վախցնեն, դու կապնվեք իմ հետ, ժողովուրդ ջան, դու կապնվեք, դու կտեսնեք դրանց հարցերը ոնց են լուծվելու արդեն, հերիք եղավ, բոլ եղավ, ժողովուրդ ջան, բոլորից սիրում ենք, լավ եղեք, դուխով եղեք, բոլորից ցավը տանեմ։